Հոկտեմբերի 13-ին Լիբանանի հարավից արձակված ԱԹՍ-ն խոցել է իսրայելական բանակի հենակետերից մեկը, որտեղ զինծառայողներն ընտրում էին։ Արևմտյան մամուլում տեղեկություն է հայտնվել, որ հարձակման թիրախ է եղել իսրայելի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Հերցի Հալևին, սակայն նա բարեբախտաբար այդ պահին այնտեղ չի գտնվել։ Պաշտոնական տեղեկություններով ԱԹՍ-ի հարվածը 5 զինվորականի կյանք է խլել, ավելի քան 6 տասնյակը վիրավորվել է, նրանցից 7-ի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Մամուլը հայտնում է, որ պաշտպանության բանակը հետաքննում է պարզելու պատճառները, թե ինչու ԱԹՍ-ն չի ոչնչացվել։ Ըստ տեղեկությունների օգտագործվել է իրանական Ziad 107 ԱԹՍ-ը։ Իսրայելական vesti.go.il-ը, սակայն հղելով զինվորական աղբյուրներին, գրում է, որ ԱԹՍ-ներ կարող են արտադրվել նաև տեղում, դրա համար Իրանից ներկրումների կարիք չկա։ Ինչ վերաբերում է իսրայելական հոբ համակարգերի կողմից աննկատ մնալուն, ապա իսրայելցի մասնագետները կարծիք են հայտնել, որ փոքր չափերի ԱԹՍ-ն կարող էր հագեցած լինել ռուսական կառավարման համակարգով։ Նրանք ասում են, որ Ռուսաստանը և Չինաստանը ստեղծել են արբանյակային կառավարման իրենց առանձին համակարգը, որ ամերիկյան արբանյակների կողմից չի դիտարկվում։ Խնդիրը տեխնիկական կողմից առավել կարևոր է, որ Գազայի հատվածում և Լիբանանի հարավում ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր, կարծես առաջին անգամ իսրայելական կողմը, թեև ոչ ուղղակի, բայց ակնարկում է, որ Ռուսաստանը համագործակցում է Հեզբոլլահի հետ։ Վերջին օրերին իսրայելական ուժերը հատուկ ռազմագործողություն են իրականացրել Սիրիայում, որտեղ ռուսաստանյան ուժեր են տեղաբաշխված։ Կողմերի միջև կրակային շփում չի արձանագրվել, բայց ըստ որոշ տեղեկությունների ռուսաստանյան զինվորականները նոր դիրքեր են զբաղեցրել։ Իսրայելի օդուժը պարբերաբար հարվածներ է հասցնում Սիրիայում ռուսաստանի ռազմաօդային ուժերի Հմեյմիմ հենակային մոտ տարածքներին։ Ռուսաստանյան հոբ համակարգերն իսրայելական օդուժի դեմ որևէ քայլ չեն ձեռնարկում։ Մինչև վերջերս կարծես գործել են կարմիր գծեր չհատելու պայմանավորվածություններ։ Օրերս հայտնի է դարձել, որ Իսրայելը հրթիռային հարձակումից վազ նախազգուշացման համակարգ է տրամադրել Ուկրաինային։ Բացառված չէ, որ ստեղծված իրավիճակում Ռուսաստանը շահագրգռված լինի, որ Իսրայելը մի քանի լուրջ հարված ստանա, բայց մերձավոր արևելքում դիմադրության առանցքի ամրապնդումը առավել ևս Իսրայելի դեմ հաղթանակը Մոսկվայի աշխարհակաղակական շահերին չի համապատասխանում։ Այդ իմաստով Հեզբոլլահը չի կարող Ռուսաստանի դաշնակից լինել։ Մերձավոր արևելքի հարցում դիմադրության առանցքի և Մոսկվայի պատկերացումները միմյանցից չափազանց հեռու են։ Իսրայել պետության հռչակմանը և կայացմանը լրջագույն աջակցություն է ցույց տվել նաև ԽՍՀՄ-ը, որի իրավահաջորդը Ռուսաստանն է։ Հարցը, թե իսրայելական կողմն ինչու է հոկտեմբերի 13-ի հարվածի ռուսաստանյան հետք տեսնում և ընդհակառակը որոշակիորեն մեղմում Իրանի ներգրավվածության հանգամանքը, ինչ իրավիճակ կստեղծվի, եթե ԱՄՆ նախագահական ընտրություններում Թրամփը հաղթի։ Նախարար Զաքիր Հասանովը, հիշեցնելով նախագահ Իլհամ Ալիևի ասացները, ընդգծել է, որ բանակի գլխավոր նպատակը ռազմական հզորության և մարտական կարողությունների մեծացումն է, ինչպես նաև պրոֆեսիոնալ կադրերի պատրաստումը։ Ադրբեջանի ՊՆ հոկտեմբերի 12-ի հաղորդագրությունն այսպես է ներկայացրել Թուրան գործակալությունը և հավելել, որ նախարարը կոնկրետ հանձնարարական է տվել բարձր մակարդակի վրա պահել զորքերի մարտունակությունը, բարձրացնել զգոնությունը, ինչպես նաև պայմանական սահմանին ռևանշիստական ուժերի բոլոր հնարավոր սադրանքների դեմ կանխարգելիչ միջոցներ կիրառելու պատրաստակամությունը։ Այս տեղեկատվությունը Հայաստանի քաղաքական որոշ շրջանակներ, փորձագիտական հանրությունը, սոցիալական մեդիան գնահատեց Ադրբեջանը պատերազմի է նախապատրաստվում ընկալմամբ։ Զաքիր Հասանովի աշխատանքային խորհրդակցության ոգին իհարկե ամենևին էլ պացիֆիստական չէ, բայց խնդիրը, որ նա Իլհամ Ալիևի անունից առաջադրել է զորքերին, ավելի վտանգավոր է, քան կլիներ լայնածավալ ագրեսիայի անոնսը։ Բարձրացնել պայմանական սահմանին ռևանշիստական ուժերի բոլոր հնարավոր սադրանքների դեմ կանխարգելիչ միջոցներ կիրառելու պատրաստակամությունը, ադրբեջանական խարդախամտությունից եթե թարգմանենք, ապա կստացվի, որ ամենաբարձր մակարդակով զորքերի առջև դրվում է հայ-ադրբեջանական սահմանին դիվերսիոն ներթափանցումներ իրականացնելու մարտական առաջադրանք։ Վերջին հրապարակային ելույթում Իլհամ Ալիևը Հայաստանին խորհուրդ է տվել չմոռանալ ոչ միայն 44-օրյա պատերազմը, այլև անցյալ տարվա սեպտեմբերի 19-ի ահաբեկչական գործողությունը։ Ավելի վաղ նա ասել է, որ եթե համոզվի, որ Հայաստանը ձեռք է բերում հարցակողական սպառազինություն,
apa ձերքերը ցալած չի սպասի։ Ինչ է ծրագրում Ադրբեջանի բանակը, կարող են դատել ռազմական փորձագետները, բայց ընդհանուր ընկալումն այն է, որ նախ տեսանելի, ոչ այնքան հեռավոր ապագայում Ալիևի ռազմական գերատեսչությունը վերսկսելու է հայկական կողմից ԽՀՐ-դաթարի խախտման կեղծ քարոշչությունը, շրջանառության է դրվելու, որ Հայաստանի զինված ուժերը միատար միասնական չեն, սահմանին հերթապահություն են իրականացնում ոչ կանոնավոր զինված կազմավորումներ։ Ինչ որ կրիտիկական աստիճանի հասցնելով այդ կազմավորումների ամենաթողության կեղծ քարոշչությունը, Ադրբեջանը շրջանառելու է սահմանամերձ բնակավայրերի խաղաղ բնակչության անվտանգության ապահովման նպատակով հակաահաբեկչական գործողություններ իրականացնելու իրավունքի թեման։ Ադրբեջանի զինված ուժերի հատուկ նշանակության զորախումբը Թուրքիայի հոգեզավակն է, ստեղծվել է թուրք պրոֆեսիոնալների կողմից, լիովին ասոցացված է թուրքական համասեր ուժերի հետ։ Ալիևի ռազմաքաղաքական նպատակը Հայաստանի պայմանականորեն ասած սիրիականացումն է, ինչպես Թուրքիան է տրանսսահմանային ռազմագործողություններ իրականացնում քուրդ ահաբեկիչների դեմ, այնպես էլ Ալիևն է ծրագրում թիրախային հարվածներ հասցնել հայկական ռևանշիստական ուժերին։ Ակնհայտ է, որ Հայաստանի զինված ուժերը չեն կարող մնալ նախկին ռեժիմում և նույն կառուցվածքն ունենալ։ Հայ հանրությունն իր հերթին պետք է արագորեն ձերբազատվի հրացանավոր մարդու կամ աշխարազորային պատերազմի կերպարից։ Բարդ և դժվար ժամանակներ են սպասվում և մարտահրավերը հնարավոր է հաղթահարել միայն պրոֆեսիոնալ մշակումների հիման վրա կառուցված պաշտպանական նոր ռազմավարությամբ։ Ֆիդայական պատերազմի 150-ամյա էջը պետք է վերջնականապես փակել և հանձնել արխիվներին։ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի եւ Ադրբեջանի որպես COP29-ը ընդունող կողմի միջև համաձայնագիրը թերի է եւ պարունակում է երկիմաստություններ, որ խորհրդաժողովի մասնակիցների անվտանգության հետ կապված անհանգստություն են առաջացնում, ասված է Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպության տարածած տեքստում, որ տեղադրված է նրա պաշտոնական կայքում։ Կազմակերպությունը տեղեկացնում է, որ իր տրամադրության տակ է հայտնվել ՄԱԿ-ի ներկայացուցչության և Ադրբեջանի կառավարության միջև անցած օգոստոսին ստորագրված համաձայնագրի պատճենը, որ դեռևս պաշտոնապես հրապարակված չէ, թեև կլիմայի հարցերով խորհրդաժողովի բացմանը մնացել է ոչ ավելի քան 1 ամիս ժամանակ։ Իրավապաշտպան կազմակերպությանը մասնավորապես խիստ անհանգստացրել է հանգամանքը, որ համաձայնագիրը մի կողմից երաշխավորում է, որ խորհրդաժողովի մասնակիցներն օգտվում են դատական կարգով հետապնդման չի ենթարկվելու իմունիտետից, կապված նրանց կողմից արտահայտված մտքերի կամ թույլ տված գործողությունների հետ, բայց մյուս կողմից նրանք պարտավոր են հարգել Ադրբեջանի օրենքները և չմիջամտել նրան ներքին գործերին։ Համաձայնագիրը պարզություն չի մտցնում, թե խորհրդաժողովի մասնակցի որ կոնկրետ գործողությունները կարող են դիտարկվել որպես Ադրբեջանի ներքին գործերին միջամտություն և արդյոք Ադրբեջանի օրենքները կիրառելի են այն գոտում, որտեղ ՄԱԿ-ի ենթակայության միջազգային խորհրդաժողով է անցկացվում։ Հարցադրում են արել իրավապաշտպանները և խոր մտահոգություն հայտնել, որ Բաքվում հնարավոր է սահմանափակումներ կիրառվեն COP29-ի մասնակիցների, լուսաբանող լրագրողների խոսքի ազատության և սեփական կարծիք արտահայտելու, ինչպես նաև ազատ տեղաշարժի իրավունքի նկատմամբ և վերաճել բռնությունների։ Անցմին, ինչպես HRW-ի շրջակա միջավայրի և մարդու իրավունքների պաշտպանության հարցերով ավակ փաստաբան Միրտո Տիլիանականն է ասել, COP29-ը Բաքվում անցկացնելու որոշման բոլոր կողմերը պարտադիր են համարել, որ ընդունող կողմի հետ համաձայնությունը պետք է լինի թափանցիկ, հանրամատչելի և համապատասխանի միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին։ HRV-ն հատուկ ընդգծել է, որ խորհրդաժողովին մի քանի շաբաթ է մնում, բայց Ադրբեջանի քաղաքացին հասարակության ներկայացուցիչը, ներառյալ ակտիվիստները, լրագրողները և իրավապաշտպանները դեռևս որևէ տեղեկություն չունեն, թե ինչպես են պաշտպանվելու իրենց իրավունքները։ Ի վերջո HRV-ն ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերին հորդորում է հրապարակային դիմել Ադրբեջանի կառավարությանը, որպեսզի հարգի իր պարտավորությունները և նպաստի, որ խորհրդաժողովը ծառայի մարդու իրավունքների պաշտպանությանը։ COP29-ի կազմակերպումը, որ պաշտոնական Բաքուն գրեթե 1 տարի ներկայացնում էր որպես Ադրբեջանի միջազգային հեղինակության աճի վկայություն, Իլհամ Ալիևի իշխանության համար ակնհայտորեն վերածվում է փորձության։ Հայտնի է դարձել, որ Մեծ Բրիտանիայի թագավոր Կարլ 3-րդը չի մասնակցի Բաքվի խորհրդաժողովի բացմանը։ Խնդրահարույց է այլ երկրների առաջնորդների ներկայությունը։
Միջազգային փորձագետները չափազանց ցածր են գնահատում կլիմայի փոփոխությունների դեմ պայքարի միջազգային հիմնադրամ ստեղծելու հավանականությունը, իսկ դա նշանակում է, որ կանաչ էներգիայի ֆինանսավորման արտաքին աղբյուրներ Բաքուն չի ունենա։ Խորհրդաժողովին ընդառաջ Ադրբեջանի կառավարությունը հատկապես բախվում է մարդու իրավունքների և ազատությունների բնագավառում ստանձնած պարտավորությունների կատարման պահանջին։ Ինչ քայլեր կձեռնարկի Իլհամ Ալիևը, ոչ ոք չի կարող կանխատեսել, բայց փաստ է, որ COP29-ը Բաքվում անցկացնելու քաղաքական որոշումը սպասելիքները չի արդարացրել։ Ադրբեջանը ոչ ներքին բարեփոխումներ է ձեռնամուխ եղել, ոչ էլ բարելավել Հայաստանի հետ բանակցությունների մթնոլորտը և հռետորաբանությունը։